Վարպետ Վիլյամ Սարոյան, 4-րդ անգամն է գալիս եք Հայաստան, շատ հետաքրքիր է մեզ համար, որ դուք մի փոքր պատմեիք այդ 4 հանդիպումների մասին, թե հանդիպումներից ամեն մեկը ինչով էր տարբերվում իրարից։ Իմ այցելություններ Հայաստանին, Սովետական Հայաստանին սկսեցան, երբ որ իմ Հարաջիկի տպեցավ 1934-ին, անատեն տնամ, փող դու կսեք, ստացա, և իմ Հարաջի նպատակն եղավ հասնել Հայաստան, մոտնալ Սարոյանց քաղաք, լեռային Բիտլիս։ Ես հասա Երևան 1935-ին, մայիս ամիս, և իմ այցելություն մեծ, մեծ գիտություն մներ ինձի համար հայ ազգի մասամբ։ Անհետեն պստիկ էինք և դժվար ժամանակներ էին, և քիչ մտախրություն կար ժողովրդի մեջ և իմ մեջ նալ։ Անհետեն երացա, վերադարձա իմ ծնունդի քաղաք, որ Ֆրեսնո, Կալիֆոռնիա է, 9,000, 10,000, 11,000 մղոն եռու, և իմ ընտանիքին ասեցի, թե մենք ունենք մեր Սովետական Հայաստան հոն, և իանալի տեղ է, և ապահով տեղ է, և պրի միշտ հիշենք, թե Հայաստան ունիք, ազգ մի ունիք, տեղ մի ունիք, աշխարհ դարձավ, դարձավ, տարիներ անցան, շատ մպաներ պատահեցան, ինչպես որ ամեն մարդ գիտե, 25 տարի են վերջ նորեն այցելեցի, 1969-ին, և փոփոխություններ այդ 25 տարվան մեջ ահագին էին, կարևոր էին, ժամանալի էին, հրաշալի էին, անպստիկ ազգն որ տեսա 35-ին փոխված էր, նորություն մկար, ուժ մկար, առողջություն մկար, արվեսներ առատ էին, բանաստեղծներ, գրողներ, կծակրողներ, ճարտարապետներ, և ատի մեծ ուրախություն էր, ինձի համար մինակ չէ, բայց ամբողջ հայություն սպյուրքի մեջ, աշխարհի մեջ։ Նորեն բավական տարիներ կացին, և ամեն մարդ շարունակեց ու կյանք, Սպյուրքի մեջ և Հայաստանի մեջ։ 1976-ին 3-րդ այցելություն եղավ, որ ասպես ինչպես որ հոս հիմա նստած եմ, անատենալ աստեսակ տելևիժնով պատեության տվեցիք, որ ես ու իմ բարեկամ Վահագն Դավթյան Բանաստեղծ և լվոն Մկրտիչյան և Ռազմիկ Դավոյան և քանմը ուրիշներ մեկտեղ խոսեցանք։ Հիմա աս այցելություն, որ ասկսավ 10 օր հարաջ, 4-րդ այցելություն, անորաժեշտ ամենին կարևորն է, որովհետև հիմա եկը պատայի, և քիչմը Երևան են երացած այցելություններ հրեր եմ, տեսեր եմ մեր սարեր և մեր լերներ և մեր գյուղի ժողովուրդ և մեր գործունեություններ, ամեն մեծն, որ կա ժողովուրդն է, առողջ, սպաղված, պստիկներ դպրոցի մեջ,
եւ ուժ ասկ ուժով դիմանա հայ ասկ մեծ ուժ ունի միշտ անդատար է հայ հոգին եւ կպապակի շարունակե ուր character ուր անուն ուր նշանակություն եւ հաճող է այդ բաները մեջ Իմակ մնե խորուրդ գերտա կալորդ այցելություն Խորը 1980-ին պատճառը պիտի գտնեմ որ վերադառնամ Ամենն լավ պատճառ նոր կա Նորոգեմ իմ բարեկամություն իմ հանգերներով արվեստի մեջ եւ իմ հանգերություն հայ ժողովրդի մեջ ազատություն հոգին հայեր միշտ ունեցել են չունենային բիդի այսօր հոս չլային հոսենք մեր հոգին ջանտ ունի ճշնամի մեզի Արկել կլա մեր ազատության հոգեպես եւ ամենի միջոց։ Գեհիանակ ամբողջ հայությունը սպյուրգի մեջ մեր զորավոր, մեր ահագին, չտեպստիկ ազգ Սովետական Հայաստան։ Ամեն անգամ որ գայցել եմ իմ ուրախություն կավելնա։ Ամեն անգամ գտեսնեմ նոր զորություններ, նոր հաջողություններ, նոր ապակա վախման համար եւ գիհիանամ դե ատի է մեր ճշմարիտ քարակտեր, մեր ճշմարիտ նշանակություն։ Հիացա մեր Գարեն Դեմիրճանյանի պատվական հայկական հասկացողություն եւ միջոց որ բոլոր այցելողներ մասնակցին աս արտիվին մանավանդ սիրեցի մեր պստիկներ որովհետեւ մենք միշտ գրեթե պաշտող ենք պստիկներուն մեր հուս միշտ պստիկներու մեջ եղած է եւ Սիրեցի մեր պստիկներ եպորեկան իրենց սովորականի պես, ինչպես որ ամերիկա տեսած եմ, լավ բանաստեղծներ ու գործեր են մեզի լուր տվեցին, ավոր երիտասարդ պայծար ծայներով լսեցինք ան լուր որ բարերեն ավելի մեծ է թե հայ ցայն գլսվի երիտասարդներու մեջ հայ երիտասարդներ կատացող են եւ հասկացողներ են եւ գվայելեն անանցած որ ունեցել է նշանակություն իրենց հոգիներու մեջ դուք ունիք այստեղ ահագին անձնավորություն գրության մեջ աշխարհային Հրանտ Մատիբոսյան, որ ոյվ ասկատքի լավ բատմություն գրող չկա։ Եվ անուր գրություն գնորոգե խորունդ ձևով հայոց մասնակցել մարդկանց բատմության մեջ։ Ուրիշ մեկմը, ուրիշ ասկեն Հրանտ Մատիբոսյանի պես չկնարգրեր, ինք հայություն կգրե եւ այդ հայություն անակ ճշմարիտ է, որ ես թարգմանության մեջ կարտացած անխերեն կժամանամ, կուրախնամ եւ հապար կզգամ։ Շատ մկրակետներ ունենք, բանաստեղծներ ունենք։ Պիտի ներեք ինձի, որ ես ամեն մեկեն քիչ մկրատացել եմ թարգմանության մեջ։ Բայց անուշ որ անրաժեշտ ահագին է, գտեսնին որ Հրանտ Մատիբոսյանի մեջն է։
Մեր մարդիրոր Սարյանի պես մեծ հոգիներ, Վիկտոր Ամպարծումյանի պես և Գրիգոր Գուրզադյանի պես մեծ մտքեր, լուր կուկա ամբողջ աշխարհին, թե անոնք հայ են։ Ահագին բախտ ունեցա 8 օր առաջ, 6 օր առաջ ծանոթանալ ան հրաշալի բարի հոգի Մարշալ Բագրամյանին, որ ամբողջ ամերիկայի հայություն և ամբողջ սփյուռքի հայություն հպարտ կսկա անոր անունեն և անոր պատմությունեն են։ Պատերազմի ժամանակ անոր անուն ամեն թերթերու մեջն էր ամերիկայի։ Եվ ծանոթանալ ուրի հետ ինձ համար մեծ ուրախություն էր և մեծ պատիվ է։ Ամենեն ժամանալի բան մեր պստիկներեն սկսյալ այդ անտատարությունն է։ Բամբ կուզեն շինեն, բամբ կուզեն հաջողցուցեն, բամբ կուզեն սորվին, բամբ կուզեն լալ։ Եվ եթե ասկ մունի ատի, չկնալը մնար, անի միշ կնորոգվի։ Անասկ էր, որ կհայաստանան ու վականձայի գերտան, անոնք ու պճանան։ Ես միշտ հայ գրող եմ եղել, մինակ թե իմ լեզուս անխերեն է եղել։ Իմ գրություն պիտի չկնար բատայել, եթե ես ուրախնայի իմ հայությունով։ Շատ պկրակետներ կճանչնամ եվրոպական և ամերիկական, որ հայ են, բայց իրենք կարևորություն չեն տար իրենց հայը լալու։ Ադիկը պատվեմ, ամեն մարդ տարբեր է։ Ես չեմ խորիր, ես պիտի հավատարիմ կրակետ նլայի, որ խորիմ եմ, եթե ես երանայի հայությունեն։ Ուրեմն միշտ մոտ եղաց եմ, ես ինգ զինքիս, իմ ընդանիքիս, որ Սարոյաներն են, Կարողլանյաներն են, Բիտլիսիներում, Մուշեցի Վանեցիներում, ընտանուր Հայաստանի և Սովետական Հայաստան են վերջ միշտ մոստ սկացեր եմ, աս կար, որ մեր ազգն է, աշջուր ասարեմ, աշջովուր։ Եթե ես չսեի ես հայ եմ, անոնց մեջ, որ հայ չեն սիրել, կպատայի, ճշմարություն պետք ենք, տկետ ժողովուրդ են։ Եվ տկետություն կա ամին ժողովուրդի մեջ։ Անոնք հիմա բավական կրտված են եղեր, և հայ մինակ չեն ընդունիր, հայ պատմեն սաստիկ, որ ախնան թե հայեր իրենց մեջ է, որովհետև ահագին բաներ տվեցինք իրենց, որ իրենք ալ չգիտեին ունեին։ Եթե այդ եղած չլար, մենք կսենք բիլտիցիներ, վայ իմ հալին։ Այդ է ամենեն կարևոր բան էր, որ ես, եվ որ գիցա, թե ժողովուրդ կա, որ հայ չսիրեր, ես չուրանամ իմ հայություն։ Աստեցություն մեր ծերուկներեն իմ բստիկ և կարևոր տարիներու մեջ ահագին էր։ Ընդանիքի մեջ մինակ հայրենք խոսեք, որովհետև մեր մեծեր անխերեն չեր գիտեին։ Եվ պատմություն սկսա լսել, եվ որ ես հասա Ֆրեժնով, լսերեք, եվ նորեն կշարունակեմ, իմ հայրս մեռավ, եվ որ ես 3 տարեկան հասած չէ, 36 տարեկան էր Արմենակ Սարոյան, եվ որ մեռավ, իմ աղբար Ենրիկ իմ քուրեր զապել և կոզետ, որ պանոց կացինք ամերիկացիներուն, 5 տարի հոն անցրեցինք։ Եպ որ ես 8 տարեկան է, ծկեցինք Օքլենդ, Կալիֆորնիա, վերադարձանք իմ ծնուտ դիքաք, իմ աղբար Հենրին ծնավ, զապել, կոզետ ծնան Բիտլիս, ես անտեղ ծնավ, Ֆրեժնո, Կալիֆորնիա։ Եպ որ վերադարձանք ընդանիքին, որ կապրեր Ֆրեժնո, Կալիֆորնիա, ես մեկ բառ հայերեն չէր գիտեի։
երկու շապատեն սորվեցա, ան որ սորվեցա հիմա եք խոսիմ։ Ես դպրոց կացած չեմ հայոց և հայ լեզու չեմ կարտար ու գրել։ Ուրեմն ասի մեր ընդանյական դպրոցեն եմ սորվեր, երկու շապատեն։ Անգիտություն որ տեսա իմ ձերուկ ժողովրդի մեջ, ինչ շատ ձերուկ չեն, 45-50, բայց անատեն եմ որ պստիկ ես ձերուկ երևա։ Շատ տուրս եկավ, շատ սիրեցի իրենց հասկացողություններ, շատ սիրեցի իրենց հավատարիմություն և իրենց գիտություն հավաքվեցավ իրենց առակներու մեջ։ Եվ այդ աստեցություն իմ գրության մեջ մեծ է, ավելի քան թե ես գիտեմ, որովհետև այդ տեսակ աստեցություններ, որ կանող տարիներ են գլան մասմ է մարդու վարմուկ, շարականեր իմ վրաս մեծ աստեցություն ունեցան, որովհետև alliteration, արև, արեք, եվ այլն որկու կա, ականջին ետակիր է։ Կարելի է, թե իմ գրության մեջ ամենին զորավոր աստեցություն, որ ես պետք է խոստովանիմն է մտիկնել ձայնն Շամուրադյանին արմենակ, որ մուշեն էր, դիշկով, եպ որ ես գրություն կսորվեի, 13 տարեկանեն միջև 26, իմ հնգեր ամենակ Շամուրադյանի ծայնն էր, որ երհու են կուկա, տաշտեր են կուկա, սարեր են կուկա, ինչպես որինք երկեր, մայր առակսի, եպ որ երկեր և վերի նոտաներ, կզաներ հայություն անկարլի ծայրը, ետ հայ ես, չսկաս, խորունդ, Շարատալյանի երկել անուշ օպերայի մեջ մայիս ամիսին 1935-ին նորոգեց ինձ համար անհիշողություն Շամուրադյանի ծայն, որովհետև անալ սարերու ծայն մնե, երուեն գուգար, և անո ծայն շատ սիրեցի, հիմա Բադալյան իմ բարեկամս այդ ծայն ունի, եպ որ երկ է խորովել, ժողովրդական կորցունյական երկ է, ատոնք շարունակել կարևոր է, գուզեմ գպապակի մսել ցտեսություն և շնորակալություն և խաղաղություն, ինչպես որ բարեկամություն, ինչպես որ ամբողջ աշխարհ կպապակի ունենալ և լռություն, մանավանդ հիմա լռություն։ Վարպետ, այն մարդկանց աղոնից, որոնք հիմա լսում են այս հաղորդումը, կուզեի շնորհակալություն հայտնել ձեզ այս զրույցի համար։ Շնորհակալություն քեզի, որ ինձ պես տուն եղարես իմ աղբար, իմ թարգմանիչ և Սովետական Հայաստան քեզի պես մարդիկով է, որ հարուստ է։ Շնորհակալություն քեզի։